ամենակարևորը ես ասել եմ, մեկ անգամ եւս նորից ասում եմ, որ մենք ոչ մեկին վրա ցեխ չենք շպրտելու, ոչ մեկին չենք վիրավորելու։ Մենք ներկայացնել ենք մեր ծրագիրը, իրանք էլ թող իրեն, բայց ով կփորձի մեզ քննադատելու կամ վիրավորելու, ուրեմն անմիջապես իր պատասխանը ստանալու է։ Անձնաստանալու երբեք ու երբեք ընտանիք մտնել չկա։ Սա հիմնական մեր մեծությունն է, մեր բարձրությունն է, մեր կլասն է, որ քաղաքականության մեջ ընտանիք մտնելը դա ճիշտ չի։ Այլ ով կփորձի, որ մեզ վիրավորեն էլ, միայն ու միայն իրեն, ընտանիք, դա մենք մոռանում ենք, դա հենց մեր մեծությունն է, մեր բարձրությունն է։ Դա իմացեք ընդմիշտ, որ կարգը սա է։ Պետք է որ օրինակ այսօր ես լսելով, նայելով, որ բոլորը հիացած են այդ առաջարկից, ասենք խոսում են, ասում են հալալա Ծառուկյանին, հալալա դե բոլորի մոտ թող օրինակ ընդունվի, որ խոսում ես, թող իրար հետ խոսան, քննադատեն իրար ինչ որ կա, բայց ընտանիքը դա կապ չունի, որ դա պետք է այդ բարձունքը պահենք, պահպանենք իմ թիմով, օրինակ ծառայենք։